Արջին տղան։ Իլելա չիլել, մին թակավերը իլել։ Այս թակավերին մի մադար աղջիկ է իլել։ Աղջիկը վեճ մինտեղ մինյա քինելիս չիլել։ Մինոր հնգերունց նետ քինյա մավեր բաղերը մանկյա։ Երա անում ծառան թախնձյոր քաղի, էդղա թմը մինյար չակյամ։ Լող աղջիկ երկը փախչմըն, էդ աղջիկը շատ ավախում վեր արջին տոսնումը, ծառան վեր անգնում։ Արջ շլակումը փախչում դիպի ուրան բյունը։ Այդ աղջիկը արջին կշտեն շատ ակենում, թախրեգյա կենում, մին տղայա ինում։ Այդ տղան վեճ թա օրեր ավա մծանում, այլ ժամեր ավա մծանում։ Վեր մծանումը խոլք կտրումա վեր ուրյան մարը կերի է արջին կշտեն։ Մին օր վեր արջ տյուսյակյամ քինյուն վրսի, այդ կնեգնան ուրյան տղան ճնապարան ընգնում վեր քինյան ուրյան ստոն։ Շատ ըն քինյում խրեգին քինյում, մին էլ ետ ըն եշում տոսնում արջ կյամը։ Հունցակյամ աստված հեռու պահե։ Տղան մորնասմա վախսվեչ, արջի վերկյամ ամուտանում, տղան արջին սպանումա։ Մար տղա շարունակմըն իրանշ ճանապարը։ Վեր քաղաք հանմուտանումըն, սաղ ժողովրդը աշկալուսյան կնտամ թակավերեն, ասմըն թակավերն ապրած կենա, աղջի գտկյամա, մին տղայլ հետան։ Վերջապես մարը տղա հսնումըն թակավերեն տոնը, թակավերը շատ աորխանում։ Մինքանի ժամանը ետը տղան տյուսյակյամ հայաթմը խաղան է, խաղնելիս խորցը կխնեն կտրումա թողանում։ Այդ վեր ժողովրդ տստնումա կյամա թակավերեն կնգանը ասմ, կնեգնել մարդին ասմ, թակավերը մտածմա թահունց հանե վեր տրան կուրցունել, երակենում տրանղարկում պադու մի ինդի ծմակ ըշտեղ վեր կյուլեր ճանավարնիկան, մի խոսկավ ընդեղ քինյողը ետ չկյամ։ Այդ տղան արաբան լծմա եզներավ ճանապարվում, վերջապես քինյումա պխոսնում։ Մին արաբա պադյանում, վեր եզնին կլծեկյա, տոսնումա եզանը մինյո կյուլերը կերած։ Երայա հսնում, մին ճանավար պրնում, բերում եզանը տեղը լծում, ճանապարվում դիպի ուրան քաղաքը։ Թակավերը վեր տոսնումա շատ ազարմանում, վեր սաղ սլմատ կրեց հավակյա։ Ժողովրդը վեր ճանավարին տոսնումա շատ ավախում, կյամն թակավերին ղաչանքանում, թակավերը այդ տղան խնդրում ավեր ետ տանե ծմակմը ճանավարը պեց թողե։ Այդ տղան յորանում, տանում թա թողե ծմակմը։ Այս դյունում թակավերն ան աղջիկ է մտածմըն թա սաղ սլմատ էլիհա կյալուվա, մի նորիշ հիներ ճարին։ Մարը որոշումա ասմ, ես սոտ-սոտ հիվնդանա, ասելուվա հինչ սոզում, ես էլ կասիմ զումրու տղուշին ծյուն, դրան հետ էլ կքինի կմնա ընդեղ, մուկ էլ կպրծնին կնդրանա։ Տղան վեր կյամա, մարը ստուսոտ տեղան տնկտնքումա, տղան ասմա, հինչապտա հալ, մարն ասմա, հիվնդաց հալում, տղան ասմա, շտյահից ինչի ատամ, մարը ետատրնմ թա, զումրուտ ղուշեն ծվա մին է, ինի ոտի իմ կլևանամ, տղան ասմա, պայրտա մինպեն, էս սհատիս քինի իմ հշտեղան վերիա ճարիմ պիրիմ, տղան մինքանի հացայորոնում հղեինգնում։ Շատ ակինում խրեգյա քինում, շատ նա խրեգի աստուծ կգիդա, մին էլ տոսնումա մի մարդ իրեք ծարծեր քին խղծնումա։ Այս տղան շատ ազարմանում ասում, այ մարդ, այդ ծառը խը իտի իսանում։ Այդ մարդն ասումա, լսալըմ են քաչ տղինանա ըստի իմանում, եկ ռվանինգ, թա ես հաղթիմ, ես տղ քինիմ դու ինձ նհետ կգյաս, թա դու հաղթիս, դու շտղ քինիս ես քզ նհետ կգյամ, ստղ կռվնանում։ Քաչ տղան հաղթմա։ Էս մարդը ընտրանը հետ մինտեղ շարունակմա ճնապարը։ Շատ ընքինում թախրեգին քինում, մին էլ ընտեսնում մի մարդ ճղաց ու քարեր ձերքին խղծնումա։ Աղջին տղան ընտրանը հետ էլ է համին այդ պայմանավը կռևանում, հաղթում։ Էս մարդին էլ անը հետը յորոնում քինում։ Քինում ընքինում, մին էլ ընտեսնում մի մարդ մի խիլյած տեր առաջ նրած տեսյակշում, տենյակշում։ Էլ համին են պայմանավը արջին տղան ընտրանը հետ էլ ակրևանում, ինքը հաղթում։ Չորս հնգեր մինտեղ շարունակմըն ուրյանց հղեն։ Քինում ընքինում, շատ ընքինում թախրել ընքինում, հսնումըն մի մոծ ծմակ։ Էդ ծմակըմ մի կուչիր տոն այնում, մի իմ մնում է տոնը, տսնում տեր տակ։ Որոշումըն չորս հոգի էդ տանը կենան, հերթավ քինին վրսի։ Ձեք վեր տամա, վեր լուսանումա, իրեք հոգի քինումըն վրսի, մինը տանը կենում։ Էդ տանը կենողը տոնը հվակմա, սրբյումա, խորյագի պդրաստում, ամեն ինչ պդրաստում, վեր հնգերունք պիտի կյան օտին։ Մին էլ ատոսնում, մին օշապ եկավասից, խորյակտո օտին։
Эт хангэрэ минталэр хорага кчум там үрян та оте. Отома прцнум та таймпенэш чи гызгана тестор. Тган вахма. Ошапа гызгана рачина тенюм, отум прцнум чинюм. Тган тазадан скусума хорак бадрастэлэ. Хангэрэн кукямын та эсинш бэн авэр минчэ мэн хорага бадраш чи. Эстана манацац хангэрэ маханая кчум та хачох валч. Эминора хаминет бэна эрку хэнгэнунцу нэхэта кадарвум. Исти лохэл мини-мини нана гэгманет бэна. Минорэл хэрта хэснума эттэгэн. Натону сюрпума вакуум хоряги подрастум таснам ошап хэгав. Ошап кяма та патар хорякто отим. Эттэга минталэ кчума андран рашкэнтинюм отума парцунум асым этим пэнчи. Вери ти ясам, эттаган андран хунц тхума вери вери ангнум толинум. Ошап толинум, эттаган хетан. Кинума татасна хэштега ангал. Ошапа кинума ангнум минцаг. Эттаган етакям таснум хангерунка екац. Патума урян тасаца асам, хайыкту кинзана кегалет пинеря. Хиба вертаган хацнутум парцанам, эттаган асма, ека кининг таснанкет ошапа хинштарав. Еренкенум чорсоки кинум вер ниманим верин мача. Сфта хангарунс мининан кахтам. Хангарис ксума чахчага ласма эриц, эриц, верити ясам, тюсюнонум. Эмин хангарниля ити тарнун. Ити верча элькарам чанта ниманин ошапхин таснан. Ер таснама эт арчин тагин. Таган асма, тагэрк, есинч канэл верясим эриц, тукинц ханик веч, кахкатак. Ити хангерунка кахан там тагэн, шкан канчима та эриц, эриц, дран мэхэл чантэню. Таган таснама отэг минчок ашхархка. Арадшинь отагама таснама мин гащанг ахчиг настац, ошап хэнк лоха тэрэц гюргюма, ошап кон лэц. Этахчиг вэртран таснама сксама вайваянэля. Асма айтага, сирунтага, тюсе, кинистаган, кани ошап ерчгацал. Вэр еркена кэс патарнэкане. Эстаган лысумчи, кинума эркунжи отагы, тасным остыгэл мин эли вил гащанг ахчиг нэстаз. Эли ха этахчиге асма, айтыга тюсек, шут кини истыгаз, таче ошапы кон мытаца, ерка кэня мыц батарад анжгутку тогэ. Эстаган эли ха этахчиге тогматыг, нимуным ирекунжи отагы. Тасным остыг, мин ахчиган нэстаз, вэр веч отис, веч хамис, минагет ахчиган ешис. Эн кан гащанг ски чилец. Эйтахчиги вер тасныма айтыгэн сксума ах кашиле асыма. Гащанг тага эссаха тэс дюсе кини таче ошапы каникон мытаца ерка кэна кэс сах гулта. Таган эт ахчиганан озума гидя та эт ошапы кани орава кон мытал. Ахчиг насыма ес кызмин пенясин ту утранав хищт кэспанис ошапэн. Хате эт ошапэн ожа эт бутулумна. Вэр танис ботулу пшурне анис ту кахахтис ошапэн. Тган мин чортмая тхум ботулу пшур-пшура инюм. Ошапа ерякенюм эт тгэн нэхэц ксум крэфтал. Карасун ор, карасун чшер крэвананым. Тган верчо хахтаматран. Кинюма эммин отагнин лох ошапнэринэл спанум. Эт ирек ахчигоранцы йоранум, веркя дюскя. Хангэрюнг хэс пасэлисэнюм. Эн эрку ахчигяна тюсюнонум парцунум, хэрта кяма амэна гащан ахчигяна вербити тюсюнин. Эт ахчиги озум чита тюскя асыма, сфтэ ту тюсек, етнан ез. Тагаму намазар мацац. Асыма, хэй, хинчу хэте? Ахчиг насма, ху хангэрюнг хэт, вэр ез тюскям кэс тугэлюван стэг. Нишкан анама татаган арач тюскя дарнымч, таган озумчи. Ахчиг насма, дэвери дия, ес кез мин пенем асым. Миня кез тогэлэ тоглак анын стэг. Вэр ми хиля генас, эрку вэч харын кэлю арачыд. Мини сыв, мини спитак. Ту харакет ганис, спитакэн ерэ ангнис. Вэр ангнис спитак ашхаркэ. Ама та ангнис сывэн ерэ, ангнэлю вэз сыв ашхаркэ. Тган хватым чи, асма, иди пенчинэл верим хангэрюнкэс издавачанин, хэкиж вэлэн, хэ урянц мысы кэрэлэн. Сивта этах чигна дюскям, хэрты гяма эттэгэн. Хангэрюнкэ кэндэрэ кэцюмэн та дюсюэнин, гасит тэган кэндэрэ кэсэмэ кэтрумэн тогум. Тган мунама андэг мэтац мэнкэ мачи. Настыма кэнэн кэнэм.
շատ ակենում թախրեգյա կենում, մինի լա տսնում երկու վղճար, մինի սով, մինի սիպտյակ, ոչ-ոչ չնելավ կյամը։ Տղան հերակյատ անում թա սիպտյակն իրան ընգնել։ Հուն ցապտահում հակառակ ու նման ընգնում ա սվին իրա, քինում ա դյուսկյան սվ աշխարքը։ Ատղ մին պարավ կնգատան ղոնաղ անգնում, էդ պարավին վիշ մին պենչինում, մինյակ ինքնակինալի սինում։ Էդ երգիրիմը ջուր չինում, ժողովուրդը միշտ մնում ա անջուր։ Սաբաբը վեր աղբիրին ակնմը մին օշապայինում նստած։ Էդ օշապը մինչև վեր մին խոխա չնտանում, ռխկությում, ջուր չտամ ժողովուրդին։ Մինուր ջուրս տնալի հետի ժողովուրդը վեր ծարավ մռնի վեր, պիտի թագավերին աղջիկյանը տանին վեր օշապը օտը։ Քշերավ սաղ ժողովուրդը կյամըն մժմեհեքի ձիրքրներին, թագավերին աղջիկն էլ ակյամ օշապան մուտանում։ Վեր օշապը առաջ աման հինչավ լիգյը մժմեհենքը կողտա, ետավ ուրան։ Արջին տղան դեստի օշապին սպանումա, Արինը ջիրին հետ խառնվումա, թագավերին աղջիկը ձերքը թաթախանում այդ տղեն մաշկեն նշանանում վեր ետնան ճինանչին։ Սաղ ժողովուրդ ուրխանումա, ազատ ջուրին յորոնում, թագավերը այդ գիտելավ հրամանատան վեր օշապեն սպանողը կյա ուրան կոշտը։ Այդ տղան սիվթյա ուզումա թաքինի, մին էլ սկանումա թա թագավերը մին իմաստուն օխ ծաղարկալտները վեր ուրան ճարին երակենում քինում թագավերին կոշտը։ Թագավերը տրան շատ վսկիա տամ ճնապարտինում։ Այդ տղան քինյամը աղբյուրը թաճուր խմը, տսնումա մինձի օդիս թաճուր խմը, ամա ասից, ես վեր գիդամ, թահուվա էս աղբյուրը դուս գցել, ես մին լուվոթուն կանիմ ընդրան։ Արջին տղան ետատարնում թա, հինչ կանիս, ես սմլել, ծինասմա, հինչ ու սրտտ օզմա, ասը, էս սհատին անիմ։ Արջին տղան ասմա, կզանա մին պենչիմ ուզում, լհետեք ինձ դյուսպիրիս լույս աշխարքը։ Ծինասմա, դևերի տիա, մաշկես նստը, ես քեզ տանիմ։ Արջին տղա մաշկեն նստումա, ծին ըտրան տանումա, մին ծառու տակը վեր դինում։ Արջին տղան շատ նղացած այնում, տա քնավ անցնում։ Աշկերը պենումա, տսնումա զումրուտ ղուշ ու ճտեր ծովծվումն։ Մին օղծ տրանց մաչին այնում, երակենում այդ օղծին սպանում, մին էլ նորու քնավ անցնում։ Զումրուկ դուշու կյամա, գյդումա թա տա եկալա ճտերեն օտ է, երայա հանում թա թևավը տխե սպան է, ճտերետ երան ծվծվամն թա տխել միր, տա յամը զզադալ խես տխում։ Է դարմը արջին տղան զյուրտնյանումա վախմ, զումրուկ դուշու տրանասմա վախել մեր, այս տսնամ հինչը սոզուն վեր ես կզհետի անիմ։ Արջին տղան ասմա, կզանա գոզին վերին ստանիս դյուսպիրիս մեր վղը։ Ասմա, քինի օխտը շախկա մսինք կալ, շտեղ ծվամ, մինի քցի պերյանս։ Արջին տղան երակենում, քինի մսինքյոնում, նստում զումրուտ ղուշեն մաշկեն։ Զումրուտ ղուշը թրչումա, ճնապարին շտեղ ծվումա, տամի շախկա մսա գցում ռխը։ Ու ցապը տահում, տամի շախկա մսի ճնապարին գյդում չի վերա գցում։ Զումրուտ ղուշը վեր մինելա ծվամ, խեղճ տղան վտան անա մսա կտրում, գցում զումրուտ ղուշին ռխը։ Զումրուտ ուշը դաստի գիդումա, դեր տահային մսանչի, լուզին տակըն պահմա։ Վերկյամըն վերկյամ, զումրուտ ուշն ասմա, դե քինի։ Տղան վերքինյամա, ուշը տսնումա, վեր կղլգի ատամ։ Զումրուտ ուշն ասմա, ետ տրստեղ։ Տղան ետ ատարնում կյամ։ Զումրուտ ուշը լուզվին տական տուսյանում մսը, կպցնում, ծինտամ ուրյան թա, դե քինի։ Արջին տղան շատ շնորհակալ այնում, օրախորախ ճնապարանգնում քինում դիպի ուրյանց օջախը։ Կյամակյամ, շատակյամ թախրեք, մինելա տսնում միսյասակյամ։ Կյամա տսնում իրեք աղբեր ուրյուրն հետ շատ փիսկ ռվնանում, հրցնումա թա պատճառը գիտա։ Էդ իրեք աղբորը ինյումա մին սուպրա, վերացիս ա սուպրա, կզանա կոզիմ էս ինչպիները, դեսի սուպրան լոցնուվումա։ Ետավ էդ իրեք աղբորը մին գյաբա այնում, վերասին, ա գյաբա, կզանա գոզիմ էսինչ երգիրը տանից, դեստի գյաբան թրչումա տանում։ Ետավ մին ինդի շալվարնան մտնաման այնում, վեր մարդ կենա մաչին ըրվալ չի։ Դրանք էդ իրեք աղբերը ըտրահետիկ ռվն տամ։ Արջին տղան ասմա, դիդմը քինչ կա, էդ լող ինձ տվեք։ Ես տեղ վննը կկենամ, դուք քեցեք հեռու, շատ հեռու, հուվ է շուտ ետ կյա գյաբան նրաննա, հուվ է նրանա ետը կյա սուպրան նրան կտամ, հուվ է ըտրանա էլ ետը կյա շալվարնա վնամանը նրաննա։
Այդ իրեք աղբերը վեր քինումանը տղվանը կենում, արջին տղան վնամանան շալվարը կենումա, գյաբին իրանստում քյունում։ Այդ իրեք աղբերքն էլ ըտեղ մնումն ուրուրն հետ կրև տալիս։ Արջին տղան կյամ ամորը յորոնում, կյամ համենեն ծմակը, ըստեղ վեր ինքը ուրյան հնգրություն հետ կնումար։ Ըտեղ մորը տղա միասին կենումն։ Ատրամարը շատ փիսկ նգյայինում։ Օշապներ են հետ անգնում, մհետ էլի հասոտ տղան հիվնդանումա։ Տղան ասմա, խե հիվնդաց հալս, ինչ կոտիս, մարն ասմա, վեր անմահական ճյուր պիրիս, կխմիմ կլվանամ։ Այդ անմահական ճյուրը շատ փիս տղա էնում, ու վեր քինում ատեղ էլ ետ չկյամ։ Արջին տղան քինում ակինում, շատ ակինում թախրեք, մին էլ ատսնում, մին լավ բաղ եկավ։ Ուզմաթան նիմնն է, այդ բաղան խնձոր քաղը, տեսնումա վեր այդ բաղը չփարածա։ Մին կերպ նիամնում մաչը, տեսնումին օշապ թփուզը ձերքին եկավ։ Անդրանը հետ կռվանում, տրանը տեղ սպանում։ Եթ նանկյամա մտանում է տղբերին, ըստեղ անմահական ջուր պիտի յորոնե։ Շատ դժվար տղա ինում տղ։ Ատեղ երկու քար քինում անկյամ ուրուր թխում։ Կամ մին կերպ նիամնում, ջուրը յորոնում, մին կուճի բութուլում տինում ջբումը, ետ նա ետ ատարնում վերկյա տոն։ Կյամա թակուն եշում, տսնում մարը, էդ օշապներին հետ քեպիանս տալ։ Վեր նիամնում, լող օշապնին պրնում ընտրան։ Մարնան իրեք օշապը հոսքը մին են անում վեր սպանին, ամա իրեք օշապն էլ հոսքը մին են անում վեր աշկերը դյուսյոնին։ Վերջը աշկերը դյուսյոն անում։ Ատեղ մին թուլայայնում, դեստի աշկերը յորանում, բիրանումը պահում։ Այդ տղան այդ թուլին հետ ճնապար անգնում քինում։ Շատ ակինում, խրեգին քինում, բիրդեն մին հուրսունքու սյասյն սկանում։ Մի մնում այդ հրսանեքը, վերը համեն այդ ամենաղաշյանք աղջիկյանը հրսանիքն այնում։ Ղաշյանք աղջիկը ճինյան չումա այդ տղին, հրցնումա թա, խե աշկերը տտի ա, այդ վաղտը թուլենյանը աշկերը յորանում, այդ աղջիկյանը առաջին վեր գցում։ Այդ աղջիկը յորանում թաքցի տեղը, ամա աչի աշկը գցումա ծախի աշկին տեղը, ծախի աշկը գցումա աչի աշկին տեղը։ Այդ տղան լիվանումա, ամա մի խրեք շիլդի այնում։ Այդ տղան երակենում վերկյա մորը կոշտը։ Այդ աղջիկը ասմա, քինիլ մի, ամա այդ տղան եշիմ չի ասմա, դու հալա պսակվել մեր, մինպե մահնակցի կաց, ես կալվում։ Երակենում վերկյա մորը տոսնա։ Կյամա տոսնում էլ հայմին էդ օխտը օշապնեն ուրյա մորոնը հետ քեպնանում։ Վեր օշապնեն տոսնումն էդ տղին լող կյողլն կենում։ Էդ տղան նիամնում տոն թա։ Են հուվա էլ էլ վեր ասալա սպանինք, էս գրաղ են կանգնե։ Ամա հու վեր ասալա աշկերը տուսյոնինք, էմի գոլ են կանգնե։ Իրեք հոշապ մին էլ մարը ոզալուն վեր սպանին, ամա իրեքն էլ ոզալուն վեր աշկերը հանին։ Էս տղան են իրեք օշապ են նան մորը սպանումա։ Ամա են իրեք օշապին էլ տոնը տղը լող ուրյանց հատամ ասըմ։ Հու վեր վեր ձեր քեպին նիկյա, դուք իմ անը մստվեք, ձեզ վեշ պինը պենչի ընելու։ Էս քաչ տղան շարունակը մա ուրյան ճանապարը, ուրյան առաջվա հնգերներին ճարելի հետի։ Լողջին ճարմա, սպանըմ, ինքն էլ քինում ուրյան սիրած աղջիկի յորոնում, նհետը պսակվում, բախտավեր ապրըմ։ Են վերան դյուս բերած ենքան վսկին էլ ուրյան ամնում։